Բարև ձեզ բարեկամներ, քաղաքացի Անդրանիկ Ավագյանը Երևանի քաղաքապետարանի հետ կնքված պայմանագրի համաձայն գնել էր հասարակական նշանակության մի շինություն մոտ 28 քառակուսի մետր տարածքով և 46 քառակուսի մետր մակերեսով հողամաս, Աչափնյակում, ստացել էր անշարժ գույքի սեփականության վկայական, հետո հայտ էր ներկայացրել քաղաքապետարան նոր օբյեկտի կառուցման նպատակով թույլտվություն ստանալու համար։ Թույլտվություն ստացել էր և շինությունը հասցրել ավարտի։ Սակայն քաղաքապետարանի ավարտական ակտի փոխարեն ստացել էր քաղաքապետի որոշումը շինարարության թույլտվությունը մասնակի անվավեր ճանաչելու մասին։ Հայց որ Ավագյանը խնդրում էր վարչական դատարանին անվավեր ճանաչել քաղաքապետի այդ որոշումը։ Դատարանին ուղված ձեր պահանջը և այդ պահանջի հիմքում ընկած փաստական և իրավական հանգամանքներ։ Համենայն դեպս մեզ առնել պայմաններում ևս մեկ վարույթ իրականացվում, որով ստուգում են այն նախկինում ուտարված քաղաքաշինական փաստաթղթերի դրամադրման իրավաճակությունը, ինչի արդյունքում կայացվում է նոր որոշում, ինչը ցույց դատավորության տասնում վեճի առարկա է, որով մասնավորապես երկու հետևյալ փաստ է նշվում, որ ուրեմն այդ փաստերի հիմքով որոշման, ուրեմն երկու փաստ, ասում եմ դու ներկայացրած կեղծ տեղեկություն այցելուին, վարույթին տասնում, այսինքն ներկայացրել ես իբր թե քո կողմից նախագծով իրականացվող շինարարությունը չի խախտում գոյություն ունեցող կառուցման պատմամբիծը, ինչ արդյունքում դու ուրեմն իրավունք չունեիր վստահելու, այսինքն դու գիտես, որ կես տեղեկություն ես ներկայացրել, որ իրավունք չունեիր վստահելու այդ վարչական ակտին, և ինչ արդյունքում է մայթը որպես այդպիսին չի լինում, այսինքն մայթի հաշվին ունեցածում ես։ Պատվարժում դատարան այդ երկու հիմքով ուրեմն ընդունում է վիճարկող որոշումը և գտնում ենք, որ դա իրավաճապ չի, հետևյալ փաստերի պատճառ, փաստերը հետևյալ է։ Նախ ամբողջ տարածքը օտարվել է հասարակական կառուցապատման համար։ Եթե ինքը մայթ էր իրենից ներկայացնում, մայթը գիտենք մենք հողային օրենսդրքով այլ կարգավիճակ, այլ իրավական ռեժիմ ունեցող հողամաս է, այսինքն մայթի իրավական ռեժիմը այն է, որ իրեն հնարավոր չի օգտագործել, մայթը ընդհանուր օգտագործման տարածք է և որպես ընդհանուր օգտագործման տարածք հնարավոր չէ օգտագործել։ Այդ դեպքում երբ որ օրինականացրել է գույքային միավոր է ստեղծվել առանձին հատակագիծ, քաղաքապետարանը վարույթ է իրականացրել և պարտել է ճերը, այսինքն այդ դեպքում մասնակից չի եղել հայցվորը, այն ժամանակ հայցվորը չի իմացել, որ պետք է ձեռք բերի, դա չի իմացել, որ իրան աուտարվելու է, քաղաքապետարանը չի իմացել, ում աուտարվելու է, հետագայում տեղ ինչ ադրել, առանձին վարույթ է իրականացրել, այդ դեպքում հայցվորը կերս տեղեկություններ չի ներկայացրել վարչական մարմնին, որ վարչական մարմինը գտել է, որ դա մայթ չի, որտեղ հնարավոր է կառուցապատել, և ուրեմն այդ տեսքով ինքը որպես հասարակական կառուցապատման ենթակա հողամաս օտարվել է, եթե հիմա այստեղ հակասության մեջ ենք ընկնում, եթե ինքը իրոք մայթ էր, հնարավոր չէ օտարել, եթե օտարվել արդեն իրավական կարգավիճակը հողամասի փոխվել է, ռեժիմը փոխվել է, հետևաբար նա կառուցապատման համար ենթակա հողամասը, այսինքն չի դիմանում որևէ քննադատության քաղաքապետարանի կողմից տրված փաստ առնարային, որ ուրեմն մայթը օտարվել է և մայթի վրա կառուցապատումը իրականացվել, այսինքն այդ մայթը որպես մայթ այլևս չի դիտարկել վարչական մարմինի, երբ որ օտարել է։ Ինչև է, դա առաջին փաստարկն է և հայցի հիմքում ընկած, այլ երկրորդ փաստարկն այն է, պատվաժան դատարան, որ այդ տեղեկությունը անկախ ուրեմն ինչ տեղեկություն կներկայացնել հայցվորը, ասում ենք այս տեղեկությունը, այդ տեղեկությունը տիրապետում է հենց վարչական մարմինը, այսինքն այդ քաղվածքներ և այլն, երբ որ մենք ստանում ենք հատակագծերից, ստանում ենք հատակագծերից, որը պահպանվում է հենց բնօրինակի տեսքով և այլ, հենց քաղաքապետարանում, հենց քաղաքապետն է մշակում և Երևանի քաղաքապետի, քաղաքապետանի աշխատակազմում է մշակում Երևանի գլխավոր հատակագիծը, ուրեմն ոտեղորման սխեմաները, այլ սխեմաները և այդ ամբողջ տեղեկությունը, թե
ուրեմն հատակագծերի տեսքով, թե այդ տեսքով ուրեմն պահպանում է քաղաքապետարանը։ Եվ այս դեպքում ուղղակի ասել, որ դու ներկայացրել ես սխալ տեղեկություն, որ ստացվում է, որ վարչական մարմինը վարում չի իրականացնում։ Լավ, դնենք մի կողմ, թե ով է գրում մեղքը, ենթադրենք սխալ տեղեկություն ներկայացնելու, ընդունում եք այն փաստը, որ առհասարակ հատակագծում գծանշված տարածքները իրական տեղադրումներից տարբերվում են։ Ոչ, պատվաշան դատարան չենք ընդունում, ես հենց հայցում դերել եմ այդ մասին, որ վարչական վարորդում արդեր եղել, ուրեմն հատակագծեր, սա իդեպ ես ձեզ ձեռք եմ բերել վարչական վարորդից, ես եթե ցույցացեք դուք ցույց տամ, սա գործում ես հայցադիմին գիծ ներկայացրել եմ, սա եթե դուք տեք մոտենամ անգերում եք։ Խնդրեմ, մոտեցեք, մոտեցեք։ Պատվաշան դատարան, սա ուրեմն այդ կառուցվող շինությունն է, սա հարևանության գտնվող շինություններ է, եւ անգամից հատակագծից, որը վարչական վարորդում առկա է, ուրեմն երևում է, որ կառուցվող շինությունը քիչ առաջ է մյուսների համեմատ, այսինքն փոքրինչ առաջ է, այսինքն ես ինչ-որ մի մասով, ես հիմա դրա հստակ չափերը տրված չի, որ ասեմ, բայց փոքրինչ առաջ է։ Ինչ անշանակում շին թույլտվության որոշումը, հա, շին թույլտվության որոշումը հետևյալն է. կառուցապատողը ներկայացնում է նախագիծ, և ուրեմն այս տվյալ նախագիծը ուսումնասիրության առարկա է դառնում վարչական մարմնում համայնքի ղեկավարի կողմից, արդյոք այս նախագծով պահպանվել են ճարտարապետահատակագծային առաջադրանքի պայմանները, արդյոք այս նախագիծը համապատասխանում է Հայաստանի Հանրապետությունում գործող քաղաքաշինական նորմերին, և դրա հիմքով նոր տրվում է շին թույլտվություն։ Այսինքն, եթե չի համապատասխանում, չի տալիս, այսինքն համայնքի ղեկավարը իրավունք չունի նախագծում փոփոխ, դա բացառիկ իրավունքն է, հենց կառուցապատիկ ինքն է որոշում, թե ինքը ինչ պետք է կառուցի։ Համայնքի ղեկավարը կամ թույլատրում է, կամ չի թույլատրում։ Համայնքի ղեկավարը չունի նման լիազորություն միջամտել նախագծին, ասել, ես ասում եմ, որ դու ես կարող է առաջարկել, օրինակ ասի, հա, չեմ հաստատում, քանի դեռ տվյալ փոփոխությունը կատարված չէ, չեմ հաստատում, ասենք այս մասով նախագիծը չի համապատասխանում քաղաքաշինական նորմերին կամ հաստատված ծրագրերին Երևան համայնքում, փոփոխություն կատարեք, այնուհետև ես կհաստատեմ սա։ Նամեթ իրավիճակը ստեղծ էր, ասում մասնակի, այն ավել մասով, մենք մասնակի չունենք, մենք ունենք մեկ հաստատող նախագիծ, սրա մասնակին հնարավոր չի պատկերացնել։ Վարչարության հիմունքների և վարչական վարույթի մասին օրենքի 63-րդ հոդված 5-րդ մասը հնարավորություն նախատեսում է մի մասով ակտի անվավերություն, եթե մյուս մասը, անվավեր չճանաչված մասը կարող է ուժի մեջ մնալ։ Հիմա ուժի մեջ մնալու հետ կապված դուք վեճ ունեք, այսինքն դուք գտնում եք, որ մասնակի թե կանոնացիան։ Եկեք մի բառ պատկերացնենք, տեսա ինչա դա նշանակում։ Սա շինություն է, ինքեն ցած ուղղանկյուն շինություն է։ Հիմա մասնակի ասում, այս մասով, այսինքն առաջնային պատ չպետք է դնենա, ես ինքը պետք է որոշակի լինի։ Հիմա ասում մասնակ, ես 50 սանտիմետրի մասով, օրինակ, հա, պայմանական թիվ եմ ասում, ասում այս մասով անվավեր ճանաչեք, ինչ է ստացվում, շինությունը այդ ֆասադային պատ, ճակատային պատ պետք է չունենա, այսինքն այն մասով, որ ես կարծես ստացու, եթե ես ուղիղ եմ կանել այն ինչ որ ասում է Երևանի քաղաքապետը իր որոշմամբ, իսկ մարդու իրավունքների եվրոպական դատարանն ասում է, որ վարչական ակտերը պետք է որոշակի հասկանալի, որպեսզի անձի մոտ իր վարկագիծը, ուրեմն կառուցելու հետ կապված խնդիրներ չունենա, որ կարթև հասկանա, թե ինչ վարկագիծ պետք է ընտրի այդ ակտով, ես իրավաբան լինելով չեմ կարողանում հասկանալ, օրինակ ինչ վարկագիծ պետք է ընտրեմ, երբ որ ինձ ասում է մասնակի, ես կառուցապար պատման գծից դուրս մասով անվավեր եմ ճանաչում, ներս մասով օրինակ վավեր եմ անում։ Հիմա ինչ ա ստացվում, այսինքն ես շենքը կանոնով գիծ քաշեմ այս նախագծի ես հատվածի վրա, որտեղ ես շենքն ա հատակագծված, եւ կառուցեմ այն մասը պատվաշան դատարան, որը որ ներս անգել, այսինքն որևէ ողջամտություն չկա, օրինակ ես շենքի, այս շենքի հատակագծն ա պատվաշան դատարան, դեսի այդ ուրեմն առաջնային մասն ա, ինչ ա ստացվում, ես ուրեմն ստեղից սենց ես կես մետրը պետք ա չկառուցեմ, կառուցեմ մնացածը։ Իսկ ես չէ կարա նման բան տրամաբանության մեջ ողջամտության մեջ տեղի ունենա, այսինքն նախագիծը մասնակի հաստատում, այսինքն դա չի լինում, կամ հաստատվում է նախագիծը, նախագծում եթե անգամ փոքրինչ շեղում լինում, մինչև այդ շեղումը չի վերածվում, նախագիծը չի հաստատվում։ Հիմա
քաղաքապետը որոշում է կայացրել, ասում է մասնակի անվտանգության, չէ՞, եթե ճիշտ ասած գտնում եմ, որ այդ որոշակության սկզբունքի խախտումն է, եւ այդ մասով եւս ուղղակի պետք է վիճակը, որտեղ նման բան ուղղակի չի կարա տեղի ունենալ։ Վարչական ակտի որոշակյունը։ Այո, վարչական ակտի որոշակյունը պահպանում է։ Շնորհակալություն, խնդրեմ պատասխանել։ Պատասխանը դարձավ 2017 թվականի հունվարի 13-ին Անդրանիկ Ավագյանի կողմից հայտարարել կայացում Վաշինջարյան Հաուքարոս Էլեկտրոնիկ 4 հասցեում հասարակական նշանակության շինություն կառուցելու նպատակով նշված դիմումը հայտնելուստով որոշակի փաստաթղթեր են պահանջվում եւ ի վերջո 2017 թվականի հունիսի 15-ին ներկայացվում է Երևանի քաղաքապետի հաստատման նախագիծ, որը հաստատվում է քաղաքապետի կողմից եւ տրամադրվում է Վիլբանը վեճառ կանցացող շինարարության թույլ տվությունը։ Մեր կողմից վիճարկվող վարչական ակտը ընդունելու համար հիմք հանդիսացել այն հանգամանքը, որ նշված շինարարության թույլ տվությունը տրամադրելու համար հիմք հանդիսացած նախագծի մեջ առկա են եղել կեղծ տեղեկություններ, որոնք իրականությանը չեն համապատասխանել եւ որոնք բացահայտվել են Հայցորի կողմից 2017 թվականի հոկտեմբերին համապատասխան դիմում ներկայացնելու արդյունքում, որոնք նա խնդրել է վերահամաձայնեցնել նախագիծը այնտեղ տանիքի հետ կապված որոշակի փոփոխություններ կատարելու համար։ Արդեն որոշակ այդ դիմումի ընթացք տալու արդյունքում արդեն առաջացել է այս հարցը, որ համապատասխան նախագծի մեջ առկա են եղել կեղծ տվյալներ, իրականությունը չհամապատասխանող տվյալներ եւ վարչական վարույթ է հարուցվել Երևանի քաղաքապետի կողմից, որի արդյունքում հրավիրվել են լսումներ, ծառուցվել է նաեւ այցոր կողմը եւ հիմք ընդունելով հիմնականում այս հանգամանքը, որ նախագծում առկա են իրականության հետ չհամապատասխանող տվյալներ, Երևանի քաղաքապետի 2017 թվականի որոշումով այդ մասով, այսինքն այն մասով, որ նախագիծը իրականությունը չի համապատասխանում, այդ մասով քաղաքապետարանում որոշումը անվավեր է ճանաչվել։ Դա կոնկրետ քաղաքապետի որոշումը անվավեր ճանաչելու հետ կապված, այսինքն նախագծին չհամապատասխանելու մասով։ Ինչ վերաբերում է կոնկրետ հողամասը կառուցապատելու հետ կապված, այսինքն Հայցորի ներկայացուցիչը նշեց, որ սկզբնական փուլում Երևանի քաղաքապետի որոշումով ինքնական կառույցը օրինականացնելու մասին որոշումը կայացվել, այնուհետև ուղղակի վաճառքի տեսով, տեքստով օտարվել է եւ անվիճելի փաստեր։ Անվիճելի փաստեր են, դրանք եւս անվիճելի փաստեր են, սակայն ինչ եմ դրասում, քանի որ նշվել է, որ 46 քառակուսի մետր հասարակական կառուցապատման հողամասը եւ կառուցապատումը պետք է իրականացվի այդ հողամասի սահմաններում։ Ես դա ըստ որոշման մեջ նման ձևակերպում կոնկրետ քանի տոկոսի չափով պետք է ճարտարապետի ատակը գծային առաջադրանքով հանդիպում։ Այո, դա չէ, ես ցանկանում եմ դատարանի ուշադրությունը հրավիրել ճարտարապետի ատակը գծային առաջադրանքին ապահովման դիտողության 5/3-ին, որտեղ հստակ նշվում է, որ կառուցապատումը ոչ թե պետք է 100% իրականացվի, այլ պետք է իրականացվի մինչև 100%։ Այսինքն ենթադրում է, որ կառուցապատումը կարող է իրականացնել 100%-ից նվազ չափով։ Իսկ հայցողություն անդրադառնում դրա հետ ողնում։ Այդ չեմ լսեցի արդեն։ Մինչև 100%-ի չափը որոշելու հայցողությունը ո՞վ է։ Այսինքն դա կախված է նախագծից, դա կախված է տվյալ տարածքի եւ քաղաքաշինական գործունեությունից։ Լավ։ Ճարտարապետի ատակագծային առաջադրանքի հիման վրա կազմվել է նախագիծ։ Այո։ Լավ, ոչ 100%, նախագծով ինչ տոկոս է ծառայողնու ապսնող համասին։ Նախագծով կոնկրետ ես այդ հատվածը հստակ չեմ կարող այս պահին պատասխանել ինչ ձևով կառուցապատվել, սակայն այդ մասով, որ նշվում է, որ կառուցապատումը պետք է իրականացվի ամբողջությամբ, նախագծման թույլտվության մեջ որոշակի սահմանափակում նախատեսվել է։ Ես ավելի կոնկրետ այդ փաստի հետ կապված տեղեկատվություն դատարանին կհայտնեմ, թե քանի տոկոս կառուցապատումը նախատեսվել է այդ հարցերի նախագծման թույլտվության։ Բայց ամեն դեպքում պնդում եք, որ նախագծման թույլտվության եւ փաստացի իրականացված շինարարության միջեւ շեղումներ կան։ Այո, իսկ նվազ
Ծանրաբեռնվածությունը թույլատրվել կարգավորել։ Այո, արդեն լտան եւ ծանրաբեռնվածությունը ես նաեւ դատարանի ուշադրությունը ցանկանայի հրավիրել նախագծի հաստատակապետանի կողմից հաստատված նախագծի տվյալների մեջ, որտեղ հստակ, եթե կարելի ես մոտենամ։ Խնդրեմ մոտենաք, եթե դուք եք հայցուրիներ բացի։ Գոյություն ունեցող տաղավար, գոյություն ունեցող տաղավար, անմիջական հարևանության գտնվող երկու շինություններին եւ կոնկրետ այս հաստատված նախագծի մեջ հստակ երևում է, որ նրանք մի հարթության վրա են գտնվում եւ տրված է լայնքը 4 մետր, սակայն հաստացի կառուցապատումը Երևանի քաղաքապետարանի կողմից այդ դիմում ներկայացնելուց հետո այդ բացահայտումը հստակ երևացել է, որ այս կառուցապատումը կոնկրետ երկու շինությունները, որ լայնքը հավասարատրված, հայցորի կողմից կառուցապատումը ավելի առաջ է կառուցվել։ Այսինքն 4 մետրից առաջ, թե 4 մետրը պահպանվել։ Ես կներեք, ինչի՞ եմ անում հարցում, հայցորը իր շինությունը սխալ գծել, թե հարևանին է, այդ հարցի պատասխանը։ Այսինքն 4 մետրը պահպանել է հայցորը, թե չի պահպանել։ Ես ասենց պատասխանը, որ պատվարժան դատարան հայցորի կողմից նշվել է, որ կառուցապատումը իրականացվելու է առկա գոյություն ունեցող կառուցապատված շինություններին հավասար։ Եվ հաստացի վերջինիս կողմից չի պահպանվել թե 4 մետր հեռավորությունը, թե չի պահպանվել այդ հավասարության գիծը հարևանությամբ գտնվող շինությունների հետ։ Այսինքն կես տեղեկություն ներկայացնելը կայացել է դրան։ Այո, պատասխան։ Վիճակը որոշման հարցերի պատասխանների ոչ առաջին կետում ասում է մասնակի անվավեր ճանաչել կառուցապատող Անդրանիկ Ավաքյանի 27/06/17 թվականին դրված թիվ 06.18/43/540 շինարարության թույլտվությունը բուտ կառուցապատող հասարակական նշանակության օբյեկտի բուտ հարևան շինություններով պայմանավորված կառուցապատման գծից հաստատի առաջ իրականացված հատվածի մասով։ Խնդրում եմ ասեք, ինչ պետք է ակնկալել, ուրեմն հայտնորը, որ ինչպիսի բաղադրիչ պետք է դարձվի, որը Երևանի քաղաքապետարանը կգնահատի իր առաջա։ Այսինքն այս որոշման պայմաններում մի պատկերացնենք, չի վիճարկում հայտնորը այս որոշումը, ընդունում է այս որոշումը որպես իրավաճակ որոշում եւ ձեռնարկում է որոշման առանձին կատարմանը, ինչ պետք է անի հայտնորը։ Կոնկրետ այս որոշումը քաղաքապետի վիճարկող որոշումով անվավեր է ճանաչվել ձեր վստահորդին տրված շինարարության թույլտվությունը այն հատվածով, մասնակի, եթե մենք շինարարության թույլտվությունը դիտարկենք որպես վարչականակ, ենթադրվում է, որ այն կարող է մասնակի անվավեր ճանաչվել, եւ այս պարագայում մեր կողմից շինարարության թույլտվությունը անվավեր է ճանաչել այն հատվածով, որը որ քաղաքապետի որոշման հիմնավորումների մեջ նշվում է, այսինքն կառուցապատման գծից, այսինքն հարևան շինություններից ավել առաջ հատվածում կառուցապատված մասը ձեր կողմից իրականացվել է քաղաքաշինական նորմերին հակասել է ձեր գործողությունները քաղաքաշինական նորմերին, եւ այդ մասով քաղաքապետարանը անվավեր է ճանաչել։ Դուք ընդունում եք, որ սա իրավական հարց է, քաղաքապետի որոշումն է, եւ դա ես չեմ ասում, դա դատարանն է։ Իրավական հարցերի մասին օրենքով ասում եք, պետք է տարածին ինքնաբանենք։ Հիմա ես սա հայցորը փոխանցում եմ շինարարին, ասում եք, գիտեք, ճշտվել շինարարության ընթացքում փոփոխություններ ա բացել Երևանի քաղաքապետը, այս շինարար խնդրում եմ, կարտացեք եւ այս որոշման պարաժները կատարեք։ Շինարարը ինչ պետք է անի կառուցապատման ընթացքում, այս որոշումը փոխանցել է շինարարին, ասում եմ, իր տեխնիկական հսկողին, նախագծային հսկողին, ճարտարապետին փոխանցել է առասարակ այդ կառուցում իրականացնող եւ դրա հսկողությունը իրականացնող անձանց, ասում եմ, եկեք այս որոշումը վերցնեք, սա պայմանները իրագործեք։ Ես ոչ թե ես կարծում եմ, հասկանում եմ, այդ ինչը որ ես կարծացի, դուք ունեք արտաբերեցի։ Հիմա ասեք, գործնականում ինչ պետք է անեմ։ Գործնականում հարգելի հայցորի ներկայացուցիչ, շինարարը եւ մնացած անձը որևէ գործողություն իրականացնելու պարտավորություն ու իրավունք չունեն։ Հայցորը պետք է ձեռնամուխ լինի կոնկրետ այդ մասով, որը նաեւ վարչական վարույթի լուծումների ժամանակ հայցորին պարզաբանվեց, որ կոնկրետ այդ մասով ձեր կողմից ներկայացածի քաղաքապետարանի կողմից
ծառայեցված նախագիծը իրականությունը չի համապատասխանում։ Այսինքն այդ նախագծում առկային տվյալներ, որոնց մասին Երևանի քաղաքապետարանը վարչական վարույթի ընթացքում տեղեկանալու պարագայում նման նախագիծ չէ հաստատվի։ Ասեմ ավելին, եթե պայմանականորեն, եթե նշված շինարարության թույլտվությունը ավավել չճանաչվեր այդ մասով, ձեր վստահորդը խնդիրների առաջ էր անելու ավարտական ակտի փուլում, ավարտական ակտի տրամադրման փուլում, քանի որ կառավարության 2015 թվականի մարտի 19-596 որոշման հավելվածով ավարտական ակտի տրամադրման փուլում ստուգվում է կոնկրետ այդ կառուցապատման գծի, կարմիր գծի հետ համապատասխանությունը, կառուցապատողի գործողությունը, եւ այդ մասով ավարտական ակտ չտրամադրելու հիմքերից մեկն է նաեւ այդ գործունեությունների խախտված լինելը։ Այս պարագայում պատվաժան հայցորի ներկայացում ձեր գործողությունը դրանում պետական կարիք, որ նախագծում համապատասխան գործողությունների եւ կառուցապատումը իրականացվի իրականության համապատասխան։ Դա է, երբոր նախագծում պետք է համապատասխան փոփոխություններ իրականացվի, փոփոխությունները իր հերթին պետք է հաստատվեն։ Ճիշտ է, փոփոխությունը ինքնստինքյան չի լինում, դա Երևանի քաղաքապետի որոշմամբ չէ հաստատվում։ Այո։ Հիմա որոշում կներեք շինարարության թույլտվություն, նոր շինարարության թույլտվությունը տրամադրելու, ասեն վերահամաձայնեցված նախագծում։ Շինարարության թույլտվությունն ի՞նչ է, որպես իրավական ակտ ի՞նչ է, հրամանակ արտադրությունը որոշումը ի՞նչ է։ Վարչական ակտն է, վիճակը շատ։ Հա, բայց շինարարության թույլտվությունը։ Այո։ Այո, ինչո՞ւ շինարարության թույլտվությունը առանձին է այնպես բան կա, որ վարչական շրջ ռեկոբերը կարող է։ Որոշման տեսքով չի ընդունում շինարարության թույլտվությունը, որոշումով չի տալիս արդյունք։ Ես հենց վարչակը վիճարկվող վարչական վարույթի ներդրում արկա է շինարարության թույլտվություն, որը տրվում է Երևանի քաղաքապետի կողմից իրականացված վարչարարության արդյունքում։ Վարչարարության սկզբնական փուլը համարվում է նախագծման թույլտվության համար հայտ ներկայացնելը եւ ավարտվում է շինարարության թույլտվության տրամադրումը, այսինքն վարչական ակտ ընդունելը։ Գործողությունները հասարակելի մեկնարկություն։ Հարցս հետեւյալն է, ոչ այն է, իմ հարցին, ուղղակի հարցին, թե ինչ մարդակից պետք է դարձավորի կառուցապատողը, այսինքն կառուցապատողն է փոխանցել իր շինարարներին, հա, ըստ տեխնիկական հսկողությունը իրականացնող նախագծային հսկողությունը իրականացնող անձ, եւ ասում եմ, ուրեմն համապատասխանեցեք ձեր աշխատանքները, ուրեմն հետեւյալ որոշմանը։ Ուրեմն պատասխանողի ներկայացուցիչը խոսում է մի բանի մասին, որի մասին դրված չես որոշման մեջ, որի մասին ենթադրել հնարավոր չէ։ Եվ ես վստահ չեմ, մա ներկայացուցիչը որ ասում արդյոք դից են մտածել այս որոշում կայացնող անձը կոնկրետ Երևանի քաղաքապետը, այդ է նկատի ունեցել, որտեղ եթե նա նկատի ուներ, նրանից պետքա կարդացողուն պարզ լինել, ու այն աստիճան պարզ լինել, որպեսզի հնարավորություն ունենալ առանց ուրեմն համապատասխան մասնագիտական գիտելիքներ ունենալու իր վարկագիծը կառուցել, այսինքն հնարավորություններ կանխորոշել իր վարկագիծը։ Այս դեպքում, այսինքն ես տպավորությունը, որ պատասխանը ներկայացու պայի ընթացքում ինչ է պայի հարմար գտնում, դա ասում, բայց ստեղ այս փաստաթղթի մեջ, վիճակում փաստաթղթի մեջ նման բան չկա, որը մեզ առաջարկվել է, ուրեմն կատարել համապատասխան փոփոխություններ եւ այլն եւ այլն։ Այսինքն նման առաջարկ մեզ չի արվել, այսինքն կատարել համապատասխան փոփոխություններ, ներկայացրել քրտին Երևան համայնքին, որպեսզի Երևան համայնքի ղեկավարական կհաստատի կամ կմերժի եւ այլն։ Այսինքն ստացվում մասնակի անվավեր ճանաչել է կառուցապատման գծից դուրս։ Ես սա ուղղակի հասկանալու տարբերակ չավը բացատրեցի, դա ուղղակի ոնց է հասկանում, իսկ դա ուղղակի հասկանալու պարագայում դա ցույց է տալիս, որ Երևանի քաղաքապետի որոշումը իրականացած չէ։ Երբ ես եթե դա առաջի հարցի հետ կապված է, ես քանի որ դատարան ըստ էության ձեր կողմից ներկայացված հարցը կոնկրետ է ինչ վարկագից պետք է դրսևորի հայ ձեր վստահորդը, սույն վեճի առարկայի շրջանակներից դուրս է, քաղաքապետարանը կոնկրետ վարչական ակտանում է ուղղանալ իրականացած վարչարություն, չին է նշանակը, իր համար նպատակ չի ընդունել, թե ինչ պետք է կատարի կառուցապատողը, որպեսզի կարողանա այդ իրավիճակից դուրս գա։ Կոնկրետ քաղաքապետարանի համար վարչարություն իրականացնելու համար ինքը հանդիսացել է հանգամանքը, որ ձեր կողմից կեղծ տվյալներ է ներկայացրել, եւ այդ կեղծ տվյալները գնահատելու համար իր կայացվել է Երևանի քաղաքապետի համապատասխան որոշումը։ Իսկ ինչ վերաբերում է, թե դուք կոնկրետ ինչ վարկագից դրանից հետո պետքա դրսևորեք, այս բեջ
վերջին շրջանակներից այդ հարցը դուրս է, եւ ես որևէ կերպ, ուղղակի քանի որ հարց է ներկայացվել եւ ես այդ հարցին պետք է պատասխանեմ, մեր դիրքորոշումը հայտնեցի, բայց կոնկրետ այդ այն ամեն ինչը, որ դուք ներկայացրեցիք, այս վարչական ակտի ընդունման ժամանակ չի քննարկվել, այնտեղ հստակ նշված է, թե կոնկրետ ինչ է քննարկման առարկա։ Ես ճիշտ հասկացա Արգենի պատասխանով, որ դուք մոտավորապես ասացիք հետեւյալը, որտեղ առաջի չեմ կարող արտաբերել, որ Երևանի քաղաքապետան այդ աստիճան չի հետաքրքրվում, թե իսկ հաստանում իմ հետագա վարկածը թե չէ։ Ոչ, ես ամենևին նման բան չասացի, ես ասացի, որ քաղաքապետի որոշման մեջ հստակ շահադրված է, թե ինչ է քննարկվել այս վարչական ակտում, այլ բանը, որ դուք փորձում եք դա ուրիշ կերպ ներկայացնել կամ ասել, որ մեզ հասկանալի չէ։ Ինչ ես ասացի, Երևանի քաղաքապետի այդի քննարկման առարկա չի եղել, թե դուք հետագայում ինչ վարկագից կընտրեք։ Երևանի քաղաքապետը համարել է այդ մասով իրավաճակ չի եւ այդ մասով վերացել ենք իր որոշումը, ուղղակի բառացի է դա։ Ես ասում եմ, որ քաղաքապետը, ես ասում եմ, դուք դա նկատում եք, ասում եք ոչ, դուք մենք հարց չենք տալի, ես ասում եմ, որ քաղաքապետի որոշումը քննարկման առարկա է դարձել այն, ինչը որ շարադրված է քաղաքապետի որոշման մեջ, այլ բանը, որ դու դա ձեր շահերից չի բխում կամ այլ կերպ եք ցանկանում, դա ինչ է շարադրված, հարգելի պատասխանող ներկայացուցիչ, նայեք ինչ է շարադրված, շարադրված է փաստ է եւ կոնկրետ, ուրեմն 5 թե ինչի համար է այդ որոշումը հենց այդ տեսքով ընդունվել եւ նշված է փաստերի մեջ, հետեւյալը, որ մենք ներկայացնում ենք կերպ ներկայացուցիչ, հետեւաբար ընդունված վարչական ակտը կերպ ներկայացուցիչների հիման վրա ընդունված վարչական ակտը, որին սկի մենք չպետք է վստահային ու մնաց քաղաքապետը վստահ է, ուստի դեր դիմա ապավետա ճանաչում։ Այսինքն այդ քննարկման առարկան հենց այն նախքին որոշման է, չին թույլտվության իրավաճակության ստուգումն է, այսինքն որքանով է իրավաճակ եղել, չին թույլտվություն տրամադրել է, հենց դա է, դուք ասում եք դա քննարկման առարկայից դուրս է եղել, ոնց քննարկման առարկայից դուրս լինել, ձայնագրվում է, ես նման տեղեկություն ես չեմ հայտնում, դուք բարձր, ես ասում եմ, քննարկման առարկա դարձել այն, որ ձեր կողմից ներկայացված նախագծում առկա են եղել կեղծ տվյալներ, իրականությունը չհամապատասխանող տվյալներ։ Դա կեղծ տվյալը, կեղծ տվյալը, ուրեմն ներկայացնում դա հիմքն է, հիմա վերջին հաշվով առարկան ինչին ուղղված է վարչարարությունը դեպի պահին, ինչն է ստուգել այդ շինք ուտողությունն իրավաճակը, թե որ դա չի, բայց ինչն եմ ստացում։ Հիմա այս պարագայում դուք ի՞նչ եք ինձ ակնկալում, ես այդ չեմ հասկանում, էլ ես հարցերը ինչին են ուղղված, ես ես հիմա ուզում եի ամփոփել հարցի միջոցով ձեր միտքը, որտեղ դա շատ էական է սուր գործիքուսման համար, դուք ձեր խոսքում նշեցիք, ասեցիք Երևանի քաղաքապետը ասել է, որ կեղծ տեղեկության հիման վրա է ընդունված այդ որոշումը, այդ թույլտվությունը տրված, եւ ինքը իր գործառույթն է իրականացրել կեղծ տեղեկության հիման վրա տրված, ուրեմն հիմքով իրականացված վարչական վարույթի եզրափակիչ այդ ուրեմն շին թույլտվությունը ճանաչել է ոչ իրավաճակ չէ մասով, մասնակի այո, ամբողջ է ճանաչել, ահա, իսկ մնացած թե հետագա ձեր վարկագիծը դուք ոնց կդրսևորեք, դա քննարկման առարկա չի եղել, դուք այնպես ասացիք, այո, ես եթե ընդհանեն ուզում փաստը քիչ առաջ նույն հարցը ես ձեզ տվեցի, ասում եք ես այնպես բան չեմ ասում, ասում եմ ես քրտին նորից բնդում եմ, որ վարչական վարույթի ընթացքում քննարկման առարկա է դարձել կոնկրետ ձեր կողմից կերտ տվյալներ ներկայացնելու արդյունքում իր տրված շինարարության թույլտվությունը հիասթափական հարց, այդ մասը կարելի է հիմա դրանից հետո, դրանից հետո դուք որևէ գործողություն չեք ձեռնարկի, կձեռնարկեք ինչ որ գործողություններ, կվերահամաձայնեցնեք նախագիծը, թե կողքը շինարարություն կանեք, այդ ամենը այս վարչական ակտով քննարկման առարկա չի դարձել, այդ կարող փաստը, այդ փաստը ես առաջի րոպեից եմ տեմ ասում։ Հա, ես էլ եմ նույն բան ասում, այո, դուք ասում եք, որ ես նույն բանը չեմ ասում։ Պատմական դատարան շատ էական փաստ է այս գործի ուսման մեջ ուսման համար, որ Երևանի քաղաքապետը վերանայելով իր կողմից ուղղան ընդունված թույլտվությունը, շին թույլտվությունը վերանայելով, հետագա հնարավորությունները առուցապատողի, թե հետագա ինչ վարկագից պետք է ընտրի իրավունքները կամ պարտականություններն անգամ իրականացնելիս, չի արդարացել դրան, ինչը փաստում է նաև Երևանի քաղաքապետի ներկայացուցիչը, որ դրան չի արդարացել ուղղակի Երևանի քաղաքապետը։ Բարեկամներ, այս դատաքննության ավարտին մենք անդրադառնանք
Իսկ մեր հաղորդումները դուք կարող եք դիտել ինտերնետային կայքում, որի հասցեն ձեր էկրաններին է։